Ողջույն, հանրային ռադիոյի եթերում հաջողության նոտան է եւ այսօր մոտակա 1 ժամը լինելու ենք միասին, շփվելու ենք մարքեթինգից եւ այլ հետաքրքիր թեմաներից։ Ես Ռոզան եմ։ Խոսքս փոխանցում եմ մեր շատ սիրելի Տիգրանին, մաղթում եմ մեզ բարի եթեր։ Տիգրան ջան, start։ Գեցեք, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ողջուն եք նաեւ մեր լսարանին, հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում։ Իմ այսօրվա հյուրը Red Marketing ընկերության հիմնադիր տնորենն է Ռոզա Աբրահամյանը, նա մասնագիտությամբ մենեջեր է։ Այնպես որ վստահ եմ, որ մեզ հաճելի զրույց է սպասվում։ Մարքեթինգը կարելի ասել վերջին ժամանակներին, այսպես այ եթերային տրենդային թեմաներից մեկն է։ Բազմաթիվ են նաև ընկերությունները, որոնք օրեցօր բացվում են մեր այսպես դաշտում, աշխատանքային դաշտում, մեկը փորձով, մեկը ոչ այնքան փորձով, բայց այնուամենայնիվ խիզախում են եւ այսօր քիչ են երիտասարդները, ովքեր փորձում են մուտք գործել այդ ասպարես, այն այսպես ոչ միայն նորաձև, այլև կոմերցիոն տեսանկյունից համարելով ավելի այսպես կայուն եւ շահութաբեր։ Ձեր կարծիքը ինչպեսին է։ Արդյոք դա այդպես է։ Իրականում շատ ցավոտ թեմա է կանդրադարձել, որովհետև ինքս երևի թե մի քանի տարի հետաձգել եմ իմ կազմակերպության ստեղծումը, բացումը, զուտ այն պատճառով, որ ինքս կարծել եմ, որ շուկայում մարքեթինգը հանդիսանում է շատ տրենդային, հաճախորդները, շատ հաճախորդներ վերաբերում են մարքեթինգին որպես այսպես մի մոդեռն գործիք, որ պարզապես քո կազմակերպությունում պետք է լինի, բայց հաճախ չգիտեն ճիշտ գործիքների կիրառումը եւ իմ պերֆեկցիոնիզմը դա այն պատճառն է, որ կազմակերպությունը բացվել է օրինակ 2019 թվականին, ոչ թե այլ ավելի շուտ։ Եկեք խոստովանենք, որ շատ ընկերությունների, այսպես հա, տերերի ղեկավարների մոտ կա յուր կարծիք, կա ինչ է մենեջմենտը, ինչ է առհասարակ մարքեթինգը։ Խնդրենք, հա, այ մեր ընկերոջ դուստրը մեզ համար նյութեր կտեղադրի Facebook-ում, կանի լավ լուսանկարներ, պոստեր կդնի եւ վերջը, հա, եւ մարքեթինգը ապահովված է ընկերության։ Տիգրանը ցավոտ կետը շարունակում ենք սխմել, որովհետև իրականում շատերը շփոթում են մարքեթինգը, սոցիալ մեդիա մարքեթինգը, այսինքն ոչ թե շփոթում են, դա մարքեթինգի միջուղ է, բայց ամբողջ մարքեթինգը չի, հա, դա այդ վերջին փոչի կտորն է, ոնց որ ես սիրում եմ ասել, ես ինքս ռազմավարական մարքեթինգի, այսինքն շուկայի ուսումնասիրություն, արդյունքներ, վերլուծություններ եւ այդ ամենը ներկայացնում եք տերերին, սեփականատերերին։ Նո, այն սեփականատերերին, ովքեր որ ի սկզբանե ցանկանում են օգտվել տվյալ ծառայությունից, որովհետև գաղտնիք չեմ բացի, եթե ասեմ, որ հետազոտությունը, ռազմավարությունը ինքը մի փոքր ծառայության տեսանկյունից ավելի թանկ ծառայություն է, քան պարզապես սոցիալ, իհարկե, բայց մարքեթինգի տակ պետք է լինեն թվեր, ես ինքս կանադառնանք իհարկե, բայց այսօր դասավանդում եմ եւ իմ ուսանողներին միշտ ասում եմ, որ մարքեթինգը դա պարզապես կրեատիվ գովազդը չի, որ հաճախ շատ հաճախորդներ շփոթում են կամ երիտասարդները կամ այն մարդիկ, ովքեր պարզապես լսել են մարքեթինգի մասին, մարքեթինգը պետք է մոնետիզացվի, մարքեթինգի տակ պետք է լինեն թվեր եւ եթե դու ծախսում ես որևիցե բյուջե, հա, որևիցե գումար գովազդի կամ ինֆորմացիայի տարածման վրա, այդ գումարը վաղ թե ուշ երկարաժամկետում կամ կարճաժամկետում պետք է վերադառնա կազմակերպություն։ Այսինքն մարքեթինգը բիզնեսի զարգացման մի օղակ է, որը եւ պետք է դիտարկել իրեն այդպես, ոչ թե պարզապես սիրուն հոլովակներ, գեղեցիկ նկարներ, դա եւս պետք է, բայց դա պետք է բխի ռազմավարությունից եւ երկարաժամկետ պլանավորումից։ Իսկ ինչպես անել, որպեսզի սեփականատերը այնուամենայնիվ հավատա ներկայացված այդ թվալներին, արդյունքներին, ի վերջո դա մեկ այլ ընկերություն է, հա, կարելի ասել, որը չի շփվում, չի աշխատակիցը հենց նույն այսպես վայրում չի աշխատում, պատվիրում են մեկ այլ ընկերության եւ նա վերում ներկայացնում է տեղեկատվություն, արդյոք կհավատա սեփականատերը այդ ամենին թե ոչ։ Այստեղ կարծում եմ հավատալու չհավատալու խնդիր չէ, այստեղ կարծում եմ ավելի շատ խնդիրը երկարաժամկետ ներդրման, որ սեփականատերը պատրաստ լինի եւ գիտակցի կարեւորությունը, եւ իմ կարծիքով այստեղ մի փոքր կրթության կոմպոնենտ կա, հա, որ պետք է ինֆորմացիան եւ այդ մարքեթինգային կրթական կոմպոնենտը շարունակվի եւ տարածվի, ոլորտը դա չի կարգավորվում, որովհետեւ ոլորտը իհարկե բիզնեսի մեջ չի կարգավորվում, բայց գոնե կրթական մակարդակով, եթե մենք կարողանանք զարգացնենք եւ աճացնենք այնպիսի մասնագետներ, որոնք որ հասկանան դրա կարեւորությունը, որոնք հետագայում ինչի՞ չա դառնում են նույն սեփականատերերը, կազմակերպության տնօրեններ, մարքեթինգի բաժնի ղեկավարներ, ովքեր որ կհասկանան, որ մարքեթինգը փոչից պետք չի սկսել, պետք է սկսել սկզբից, հա, այնուամենայնիվ ինտուիցիան կարող է շատ օգնել եւ հատկապես շատ բիզնեսի տերեր ասում են, ես իմ բիզնեսին լավ եմ տիրապետում եւ իրոք դա այդպես է, հա, նաեւ ինտուիտիվ կոմպոնենտով հնարավոր է շատ հետաքրքիր մարքեթինգային ձեռնմիկա ինսայթներ ասեն սեփականատերերը, բայց այնուամենայնիվ այդ գիտակցությունը, որ թվերը կարեւոր է եւ պետք է հիմք լինի քո գովազդի տակ, դա արդեն իմ կարծիքով ինֆորմացիայի եւ մի փոքր այդ մարքեթինգային մշակույթի զարգացման հետ է կապված, կարծում եմ։ Մենք դեռ կանդրադառնանք այ հարցերակ մեր դաշտի, հա,
marketingային դաշտի մշակույթի զարգացման տենդենսներին, մինչ ես ու մի փոքր ավելի ետ գնանք եւ հասկանանք այ սլավոնական համասարանի մենեջմենթի բաժնի ընտրությունը, ինչ որ պայմանավորված ծնողներ ինչ դեր ունեցան այս որոշման մեջ կամ գուցե եւ չունեցան։ Իրականում ես երջանիկ մարդ կաղամ ինձ համար, որովհետև ծնողներս միշտ ինձ ազատ ընտրության հնարավորություն են տվել, չնայած բնականաբար ինչպես յուրաքանչյուր ծնող կողքից խորհուրդ են տվել, կարծիք են արտահայտել, բայց երբևիցե չեն պարտադրել։ Ծնողներս տվյալ ոլորտի հետ ընդհանրապես կապ չունեն, մայրս էլ միշտ հնարավոր, մինչև հիմա ինքը ինձ ասում է, ավելի հարմար հեշտ գործ չկա, որ ինից գնաս մինչև 6 աղջիկական գործ։ Համասարան ընտրության տարիներին եւս այդ նույն դրամաբանությամբ մամաս ասում էր՝ «Ընտրի, խնդրում եմ մի հատ ֆակուլտետ, որ քո գործը ավելի հեշտ լինի, աղջիկական լինի ամենակարևորը, հա»։ Խորհուրդը էր՝ «Դու կամուսնանաս, ընտանիք կկազմես եւ չի խանգարի»։ Դե տենց այդքան տրադիցիոն կոմպոնենտ չուներ, բայց մամաս ուզում էր, որ ես տենց շատ չտանջվեմ։ Չնայած ես որ միշտ ընտրել եմ ավելի բարձ ճանապարհը, այդ դրամաբանությամբ խորհուրդ էր տալիս, ասում էր՝ «Միգուցե ընտրես, օրինակ, Բրյուսովը կամ լեզվաբանական լեզու»։ Շատ տարօրինակ պրագմատիզմ ունեի ես 15-16 տարեկանում, չնայած երբեք բավական երասկոտ եմ միշտ եղել, բայց համասարան ընդունվելու եւ ընտրելու հարցում բավական այդ պրագմատիզմս օգնել է։ Ես մամայից բացատրում եմ, ասում եմ՝ մամա, ես անկախ ամեն ինչից լեզուներ սովորելու եմ, բայց ոնց որ իմ պատկերացմամբ առանց վիրավորելու լեզվաբաններին, թարգմանիչներին եւ այդ ոլորտի մարդկանց, ասում եմ՝ ես մասնագիտություն ոնց որ չստանամ, ես ավելովա ընտրեմ մեկ մասնագիտություն, որտեղ անկախ ամեն ինչից լեզուներ սովորեմ եւ կունենամ մասնագիտություն։ Մեթոդը исключение, այսպես ասած, ոչ գներեք ոչ հայերեն բառից համար, ես ընտրեցի մենեջմենտը, որովհետեւ ինչու այն ժամանակ էր այդպես նորաձև, այլ լսել եք, հերոստացույցով եք տեսել, որ մենեջերները շատ գումար են ստանում։ Չէ, բացարձակապես, տրամաբանության սահմաններում ես հասկանում եմ, որ մենեջերը ինձ հնարավորություն է տալիս ավելի լայն սպեկտրի մասնագիտություններ ընտրել, իսկ ես մտածում եմ, եթե ես չդառնամ մենեջեր կամ որևիցե ավելի այսպես բիզնեսի ոլորտի մարդ, կդառնամ անպայման դերասան, որովհետև ինձ միշտ հետաքրքրել է բազմազանությունը, մասնագիտությունները եւ այն կյանքերը, որ ես կարող եմ մի կյանքի ընթացքում ապրեմ։ Իմ կարծիքով ինձ դա թույլ կտար կամ դերասանական արվեստը ուղղվածությունը կամ հետաքրքիր է կամ մի փոքր բիզնես ոլորտում դա տեսա մենեջմենտի մեջ, որովհետեւ մենեջմենտը դա լայն հասկացողություններ, ես կարող եի տարբեր ոլորտների մենեջերներ լինել եւ որոշել ասեմ կարող եք event manager լինել վերջում, event manager, չգիտեմ, սկսած խանութի մենեջերի մինչեւ մարքեթինգ, այո, իհարկե չի բացառվում։ Իսկ այ դպրոցական տարիներին երազանք կա որպես այդպեսին այ կմեծանամ, կավարտեմ բուհը եւ կդառնամ ինչ-որ ինչ մասնագետը։ Ինձ հետաքրքիր է հաղորդմանը պատրաստվելիս ինձ այս հարցերը տվել եմ։ Ոնց որ ասեցի, երասկոտ մարդ եմ եղել, բայց չեմ կարողանում մտաբերել ինչ որ մի պահ, երբ որ ասեմ, այ օրինակ ես ուզում եմ տիեզերա գնաց դառնամ կամ չգիտեմ ինչի, հիմա մտքովս անցա, որ ոստիկան եմ ուզել։ Տարբեր, այսպես, ուզել եմ ոստիկան լինեմ, երևի թե արդարության իմ այդ մեծ ձգտումը բավարարելու համար։ Ուզել եմ լրագրող լինեմ, ինչի՞ չէ, հայրս իշխում եմ ինձ վիդեո կամերաներից նվիրած որպես լրագրող, ես այդ ժամանակ տենց տարված էի, ինչ որ ինտերվյուներ էի կնում էի տարբեր ավելի վաղ տարիքում, երևի կամ առաջի դասարան էի կամ դպրոց դեռևս չէի գնում, տենց այդ ժամանակը հատվածում։ Հետո երգչուհի եմ ուզել դառնալ, բայց դա ես ասում եմ, ինձ սվեդիլը, որովհետև ես տոտալ բաղաձայն եմ։ Չնայած սիրում եմ երգել եւ մեկ-մեկ իմ բարեկամներին եւ սիրած մարդկանց տանջում եմ իմ երգելու ցանկություններով, բայց ի վերջո ընտրությունս կանգնեց մենեջմենտի եւ մենեջերի մասնագիտության վրա, ոնց ասում եմ, նաեւ մեթոդում исключение։ Իսկ այն պատկերացումներ արդեն հա ուր է գնում, այ ինչ ոլորտ է դա, ինչ է դա սпасվում։ Մայրիկի ասած այնից 6 աշխատանքը չէ, այնուամենայնիվ բացի դրանից էլ ինչ է կակնկալում։ Առաջինը դա բիզնես աշխարհն էր, երևի դա էլ ավելի այսպես ոգեշնչված էր կինոներից, հա, որ գալիս են կոստյումներով կանայք եւ տղամարդիկ, առավոտյան մտնում են գրասենյակ, մի բաժակ տաքսուրջ են պատրաստում, մտնում են սրահը, որտեղ անցկացնում են ժողովները, դա իհարկե շատ ոգևորիչ էր։ Նաեւ կա երկրորդ ասպեկտը, որ այ բիզնես սկսելու համար եւ այդ դաշտում, հա, դաշտ մուտք գործելու համար պարտադիր պետք է գրպանում որոշակի կլորիկ գումար լինի, որպեսզի դու ստեղծես հիմնես քո բիզնեսը։ Եվ շատ շատ էր այդ քայլի ծերծը, մտածում եմ, դե մենք գումար չունենք, մենք բիզնեսմեն դառնալ չենք կարող։ Դե համասարանական տարիներին հələ այդքան երկար միգուցե չէի մտածում կամ ավելի տենց ռոմանտիզմ կար, հա, որ այդ գումարը խնդիր չի լինի։ Եվ իրականում այսօրվա դրությամբ ես հասկանում եմ, որ իսկապես
10 տարվա տարբերությամբ եւ ավել քան 10 տարի իմ համասարանը ավարտելուց հետո իսկապես գումարը էական նշանակություն չունի։ Խոսենք դրա մասին, որովհետեւ շատ շատերի համար դա մինչ օրս արգելք է, ասում եմ, եթե չունես գումար, ինչպես բիզնես կհիմնես։ Ну, կախված է բիզնեսից իհարկե, որոշ բիզնեսներ պահանջում են գումար, բայց դա պարտադիր չի, որ լինի կոգումար։ Սեփական գործ, այսպես ասենք, հա, սեփական գործ։ Սերվիսների ոլորտում շատ ավելի հեշտ է, որովհետև եթե դու ունես հմտություն, դու կարող ես քո հմտությունը վաճառել առանց որևէ նախնական ներդրման, հա, ինչ որ փոքր պրոյեկտներից սկսես, միջով կկարողանաս աճել։ Եթե խոսքը գնա product-ի մասին, արտադրության ավելի հենց ֆիզիկական արժեքների մասին, եւ անպայման պարտադիր անհրաժեշտ է գումար, այս դեպքում երևի թե կարելի է ներգրավել ներդրում։ Փոքր թեկուզ ընտանիքի անդամներից, թեկուզ ընկերներից, թեկուզ մարդկանցից, ովքեր որ պատրաստ են կիսել քո միտքը, հա, ես ունեցել եմ ժամանակի ընթացքում այսպես տարբեր գաղափարներ, որտեղ փորձել եմ ներգրավեմ եւ ներգրավել եմ մարդկանց, ովքեր որ կիսել են իմ գաղափարը, ունեցել են ալտերնատիվ հմտություն, որը ես չեմ ունեցել, բայց անհրաժեշտ է եղել բիզնեսի զարգացման համար։ Մի խոսքով, սա եւս հնարավոր է, էլի չփորձենք ցենց շատ իդեալիզացնել, բարդություններ կան, բիզնեսներ կան, որ իսկապես մեծ ներդրումներ են պահանջում, բայց միայն նրա համար, արտադրության մասին չէ բնականաբար։ Հա, բայց միայն նրա համար, որ քեզ մեծ գումարը պետք եւ դու ուզում ես սկսել all in անել, այսպես ասած, եւ փոքրից չսկսել, ամբողջ կյանքում սпасել եւ չանել, չսկսել քո ուզած գործը, իմ կարծիքով միայն բերելու են նրան, որ կյանքի վերջում դու փոշման ես, ոնց որ ասում են, ավելովա մեկ մոմ վառես, քան ամբողջ կյանքում ողոքես մտությունից։ Ես առաջնորդվել եմ այդ տարբերակով։ Հանրայինի ուղիղ եթերում շարունակվում է հաջողության նոտան, մենք շարունակում ենք խոսել առհասարակ մարքեթինգի մասին, իմ զրուցակիցը Red Marketing ընկերության հիմնադիր տնօրեն Ռոզա Աբրահամյանն է, նա մասնագիտությամբ մենեջեր է։ Ռոզա, եթե մեծ հաշվով այսպես հա դարձել անդրադառնանք ուսանողական տարիներին, ինչ տվեց ձեզ առհասարակ ուսումը բուհում եւ արդյոք ձեր սպասելիքները արդարացան բուհնավարտելուց հետո, իհարկե հասկանում եմ, որ ներկայումս նաեւ դասավանդում եք հարազատ բուհում, խոսքը բողոքի թեմա նոտայի մասին չէ, այլ այն նկատառումներից, որոնք դուք այդ տարիների ընթացքում մտածել եք, որ ինչու ոչ կարելի գուցե այստեղ այսպես նորամուծություն մտցնել եւ նաեւ կիրառում եք հիմա ձեր դասավանդման process-ում, ինչու ոչ։ Իրականում սուտ կասեմ, եթե ասեմ, որ հիշում եմ կոնկրետ մասնագիտությունների ընդհանուր առմամբ, այս սպասելիքները արդարացրեց բուհը, գուցե եւ քիչ էր, հա, ուսման այսպես պաշարի առումով ինչ որտեղ փորձեցիք լրացնել կամ հակառակը։ Իմ ճանապարհի համար կարծում եմ բավական էր, այսինքն տվեց այն հիմքերը, որպեսզի ես կարողանամ իմ ճանապարհը շարունակեմ եւ հասնեմ այնտեղ, որտեղ որ կամ։ Ամենակարևորը, բուհը փոխանցել է ինձ մտածելակերպ։ Մի քանի այսպես շատ հիմնական դասախոսներ կան, որոնց միշտ հիշում եմ, որոնց մասին միշտ պատմում եմ իմ ընկերներին, շրջապատին, որոնք որ փոխել են իմ մտածելակերպը, որովհետեւ շատ հարցերի միգուցե նայում եի այլ կերպ կամ կարծածած էր մոտեցումներս, եւ տվյալ դասախոսները կարելի ասել փշրել են այդ ամեն ինչը եւ հնարավորություն են տվել ավելի լայն սպեկտրով նայել տարբեր հարցերի, բայց միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ եվ այսօր ինքս փորձում եմ այդ խնդիրը լուծել եւ այդ ուղղվածությամբ շարունակել իմ դասավանդման process-ը։ Այս պրակտիկը, գիտելիքները շատ կարեւոր են, կարծում եմ, որ իսկ սլավոնական համասարան չէ, այլ առհասարակ ընդհանուր մեր կրթական համակարգը ունի այդ բացը, երբ որ դու ստանում ես մի գիտելիք համ Պրակտիկայի խնդիր։ Այո, ստանում ես մի գիտելիք համասարան, երբ որ ավարտում ես, արդեն այդ գիտելիքը ակտուալ չի կամ համասարանի կրթական դպրոցի այսպես եւ աշխատաշուկայի մեջ կա մի հատ անդունդ։ Այդ միջանկյալ հատվածը ես ինքս փորձում եմ լրացնել մի փոքր ալտերնատիվ դասա-պրոցեսի միջոցով, երեխաներին բացատրում եմ, երեխաներին լավ է, չէ՞, ուսանողներին բացատրում եմ այ շփումը գործատուի հետ, ինտերվյուները, ինչպես անցնես CV, ոնց կազմես, նամակներ ոնց գրես, առաջին հայացքից աշխատող մարդու համար դա շատ պրիմիտիվ հմտություններ է, բայց ցավոք սրտի ուսանողին ոչ մեկ դա չի սովորացնում։ Ինչպես CV կազմել, ինչպես CV կազմել, ինչպես Google-ել, հարգելի Տիգրան, ինչպես գտնել այն ինֆորմացիան, ինչ որ դու ուզում ես, դա շատ պրիմիտիվ պարզ գիտելիքա, որ այսօրվա դրությամբ ինտերնետը հասանելի է, բայց հաճախ այդ գիտելիքները պետքա փոխանցել։ Չներկայանալ գործատուին, ասենք քաղցրիկ, հա, սաբաչկա մել այո, կամ օրինակ եմ։ Այո, կարող եմ օգտվել ձեր եթերից եւ խնդրել, որպիսի subject հատվածում, հա, նամակի առարկա հատվածում անպայման նշեն այն հաստիքը, որի համար դիմես, մի քիչ ոնց որ անձնական կազմակերպության հոգու ճիճը լիներ, բայց կարծում եմ շատ գործատու շատ շատեր հիմա լսում են մեզ, նույն երիտասարդներ, ովքեր պատրաստում են այ դիմել այս կամ այն ընկերության։ Ելի երիտասարդներ, ես ոնց որ սիրում եմ ասել, կատարեք ձեր տնային աշխատանքը, կազմակերպության յուրաքանչյուր կապ չունի, ցանկացած կազմակերպության համար աշխատանքի դիմելիս ուսումնասիրեք, որտեղ եք դիմ, երբեմն լինում է զանգում ես, ասում ես, այս հաստիկի համար դիմել եք, կներեք որ կազմակերպությունը կամ կներեք ինչ է այդ հաստիկը իրենց ենթադրում, ավտոմատ
automat filtrația în gnumă. Așhatașucan, lețuna așhatankov, aici când vor asmen așhatank cica, așhatank ca, parța pe sa așhatank aveli calificați fați, masne getneri hamare, ies inca si im cazma gepțunum, patrastem, ev mertimi բավական sens մեծ կտոր սկսելա զրոից երբ որ եղել են ուսանող եկել են կազմակերպություն մենք միասին աճել ենք զարգացել ենք հա բայց պարզապես պետքա գործատուն տեսնի այդ պոտենցիալը իսկ պոտենցիալը ինչով է արտահայտվում մի քանի այդպես պրիմիտիվ պարս քայլերով որ նախ դու հարգալից ես վերաբերվում եւ ուսումնասիրում ես այն կազմակերպությունը որտեղ գործի ես եղելա դեպք էսել ասեմ կներեք ուղղակի ոլորտի հետ քանի որ մեզ երիտասարդները եւս լսում են կարծում եմ կարեւոր է աշխատանքի էր դիմել մի երիտասարդ աղջիկ, չեմ հիշում հաստիքը, երևի դիզայներ է հաստիքի համար, եւ մոտ երևի 40-50 կազմակերպության էր դիմել ու այդ email-ները մեկ նամակով բոլորին ուղարկել էր։ Ես եւ շատ կարեւոր է նաեւ գործատուներին խնդրանք, ես ինքս պատասխանեցի առանձին այդ աղջկան, որ գիտեք ինչ կա, որովհետեւ գործադուտ ես նման պարագայում աշխատանքի չի ընդունի, երբ դուք բոլորին ռասլկա եք անում, այսպես ասած, մասայական նամակ եք ուղարկում, որովհետեւ նամակ չկա մեջը, առարկա չկա։ Այսինքն այս պրիմիտիվ մի քանի քայլը, երբ դուք անում եք եւ բնականաբար արդեն մասնագիտական որոշակի հիմտությունների տիրապետում եք, հնարավորություն կա աճելու, կազմակերպությունները պատրաստ են շանս տալ սկսնակներին, պարզապես սկսնակները եւս պետք է հասկանան որ իրենք եւս որոշակի անելիք ունեն։ Լինեն կազմակերպած եւ այդ տարական, հա, այսպես հպտություններին պետք է անպայման տիրապետեն։ Այո։ Ինչը շատ կարեւոր է։ Սկսել եք աշխատել 18 տարեկանից։ Այ, հա, աղջկա համար 18 տարեկանից աշխատանք գտնելը ինչ դժվարություններով էր լեցուն եւ ծնողներին ինչպես վերաբերվեցին դրան։ Դա ծնողներից մտածումը հասկացաք, ծնեց հայրս շատ ավելի այսպես supportive era աջակցող էր այդ հարցերով։ Մայրս ավելի մտածում էր իմ հանգստության համար, որ ես չլարվեմ, ծարամբեռնված չլինեմ, բայց միևնույնն է, ես ունեի հստակ պատկերացում, որ ես պիտի աշխատեմ, եւ եթե համասարանը եւ կրթությունը նրա համար որ ես աշխատեմ եւ ես կարող եմ դա 18 տարեկանից սկսած անել, ինչու չանել, ինչու սпасել ավարտելուն։ Դիմում եմ որտեղ որ պատահի, հնարավոր անհնարին բոլոր տեղերը, թե համասարանի միջոցով, թե հայտարարություններով, նախ փորձում եի հասկանալ, հա, որ ոլորտն է ինձ հետաքրքիր, այնպես չի, որ 16 տարեկանից երբ որ ընդունվեցի մենեջմենտի ֆակուլտետ, ես գիտեի, որ ուզում եմ մարքեթինգով զբաղվել։ Այն ժամանակ բավական շատ մարքեթինգը այդտենց տրենդային ինչ-որ բառ էր, հետաքրքիր էր, բայց ոչ մեկ չգիտեր դա իրանից ինչա ներկայացնում։ Եվ այսպես տարբեր ոլորտներում մի ամիս էստեղ, երկու ամիս այնտեղ, նույնիսկ եղել եմ գրանցված աշխատող երկու կազմակերպությունում։ Այ ո՞ն էր ամենամեծ խալը այդ ժամանակահատվածում, երբ թակում էիք տարբեր ընկերությունների դռներ, եւ այսօր արդեն տարիներ անց ասում եք, այս խալը ես չպետք է անպայման թույլ տա, եւ որի մասին կցանկանաք հիմա բարձրաձայնել։ Չէ՞ որ եթե մտությունները դուք եւս, հա, կարելի ասել զրոյից սերտում եք, վերցնում եք մի մասը բուհից, մի մասը գուցե, հա, այսպես անձնական մղումներով, ինքնազարգացությամբ, ինքնակրթությամբ, ո՞ն էր այդ սխալը։ Կհիշեք այսօր։ Գիտեք, Տիգրան, մի քիչ մեծամտություն չլինի, բայց ես կարծում եմ, որ այդ ժամանակահատվածում ես այլեմ այն ինչ որ կարողացել եմ, այսինքն ինչ որ սխալ, որ ուրիշ ձև կանեի, այդ ժամանակվային դիտելիքների եւ ճիշտ կազմել պարզապես կարողանալ։ Այո, ես հասկացել եմ մի բան, որ մինչև ավարտելը ինձ պետքա աշխատանքային շատ փորձ, պետքա գոնե 1-2 էջանոց CV եւ ինչն որ ինձ դուր է գալիս եւ կարծում եմ որ որպես խորհուրդ կարող եմ տալ, դա անվերջ եւ անդադար առաջ գնալ, այսինքն մերժում են այստեղ ոչ մի խնդիր չկա, դու դեռ 18 տարեկան ես, 16 ես, շատեր ավելի չկա դեռ CV-ում գրելու բան առանձնապես չկա, անվճար պետք է աշխատանքի պատրաստ լինել, կամավորություն, շատ երիտասարդներ հիմա կարծում եմ որ եթե սկսում են աշխատել եւ զրո փորձ ունեն, պարտադիր պետք է ստանան բարձր գումար, հա, ես ձեզ ասեմ, որ բարձր գումար ստանալը դեռևս չի ենթադրում, որ դուք ձեր մասնագիտության մեջ կհասնեք հաջողության, որովհետև երբեմն լինում է, որ ոչ մասնագիտական ոլորտներում քեզ կարող են ավելի շատ, ավելի մեծ գումար առաջարկել, եւ գայթակղվելով գումարով դու կարող գնաս եւ ստագնացիա ենթարկվես, մնաս տարիներով այդտեղ, որտեղ վախենալու է դուրս գալ, անցնել մասնագիտական դաշտ, որտեղ օրինակ դու պետք է սկսես, չգիտեմ, 80-100 հազարից, այն դեպքում երբ որ օրինակ սպասարկման ոլորտում կարող ես ստանալ 300 եւ ավելի, այ երևի թե առաջարկս եւ խորհուրդս երիտասարդներին կլինի այն, որ մի վախեցեք անվճար աշխատել, իհարկե հասկանում եմ որ կա ճանապարհ ծախս, ինչ որ մինիմալ ծախսեր, գործատուի հետ կարող եք մինիմալ ծախսերի մասով պայմանավորվել, իսկ կարևոր է ցույց տալ ինչի ես դու ընդունակ, այո, որպեսզի կարողանաս նախ ինքդ հասկանալ, միգուցե այդ ոլորտը քեզ համար համապատասխան չէ, եւ երկրորդ ավարտելուց հետո երբ որ
դիմում ես արդեն ավելի երկարաժամկետ աշխատանքների, կարևոր է որ CV-ի մեջ լինի որևիցե աշխատանքային փորձ, դա պարտադիր չի, գրանցված ֆիքսած աշխատող լինես, կարող ես լինել կամավոր, պրակտիկանտ, ցանկացած տեղ, որտեղ որ հնարավոր է քո ներգրավվածությունը, դու ցուցաբերել ես հետաքրքրություն եւ ակտիվություն, դա գործատուի համար ամենակարևոր կետերից մեկն է կարծում եմ։ Հաջողության նոտան շարունակվում է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, այսօր մենք բացահայտում ենք մասնագիտության մենեջեր Ռոզա Աբրամյանի հաջողության նոտան, նա նաև ունի սեփական ընկերությունը, որը արդեն 3 տարի է գործում է, Red Marketing ընկերության հիմնադիր տնօրենն է, վերադառնալով ուսանողական տարիներին, երբ նշեցինք արդեն հա սկսել եք աշխատել հենց այդ տարիներից, 18 տարեկանից, նաև որոշ ժամանակ անց ուղն արդեն ավարտել եք, թե ոչ, երբ հայտնվեցիք դաշտում գործող խոշոր ընկերություններից մեկում, որ զբաղվում հիմնականում գազավորված ըմպելիքների արտադրությամբ, խոշոր ընկերություն, որտեղ աշխատանքի ընդունվել այդքան էլ հեշտ չէ, ձեր բախտը բերեց, միջնորդեցին, թե պարզապես թակեցիք դուրը եւ վերցեցին աշխատանքի։ Իրականում ես իմ հաջողության, այսպես ճակերտավոր ասած, հաջողության ճանապարհին շատ անգամներ իմ բախտը բերել է, բայց աշխատանքի ընդունվելու հարցում երբեք այդ ԽՑԲ տարբերակը չի աշխատա, ես միշտ դիմել եմ եւ կանչել են կամ չեն կանչել եւ այդպես է ստացվել։ Ֆանտաստիկ միջազգային կազմակերպությունում, երբ որ դիմեցի աշխատանքի, դեռևս սովորում եմ, բայց արդեն մագիստրատուրայում դիմեցի եւ այլևս հույս չունեի, որ կկանչեն, որտեղ մոտ 2 ամիս ժամանակ անցավ։ Ես էլ այդ ժամանակահատվածում, ոնց որ արդեն նշեցի, ունեի շատ մեծ սեր թատրոնի հանդեպ, դերասանության հանդեպ եւ այլն, եւ համաձայնվել էի մանկական մի ներկայացման մեջ խաղայի Ձյունանուշիկի դերը։ Եվ ինձ զանգեցին հիշում։ Շատ հետաքրքիր է։ Եվ դեկտեմբերի վերջին զանգեցին դվել կազմակերպչին, ասեցին՝ դուք դիմել եք ինչ-ինչ հաստիկի համար, մենք ձեզ ուզում ենք կանչենք ինտերվյուի, եւ աշխատանքին ընդգնացի ինտերվյուի, ինձ հավանել էին, առաջարկեցին աշխատանք։ Ես էլ Եվ այնն էլ ձեր այսպես ուղիով, հա, մարքեթինգի բաժնում։ Այո, մարքեթինգի բաժնում, մարքեթինգի մասնագետ, մասնագիտությամբ, այսպես ամեն ինչ իդեալական է։ Ունենալով փորձ, ունենալով այդ դա իմ կուտակած 18 տարեկանի փորձերն են, հա, 20 տարեկանում եմ ես տվել կազմակերպության աշխատանքի անցել։ Նույն CV-ս լիքներ, բայց օֆիցիալ չէին, շատ երկարաժամկետ չէին համենայն դեպս։ Եվ ես ինձնից շատ գոհ ասացի, գիտեք, ես խոստացել եմ, որ պիտի խաղամ թատրոնում, եւ ես չեմ կարող ընդունել ձեր առաջարկը։ Սրտիցս արուներ կաթում, բայց ես պատասխանատվության մեծ զգացողություն ունեի եւ այնտեղ էլ իհարկե շատ հետաքրքիր եւ շատ սրտացրոփ սպասում էի այդ բեմ դուրս գալուն։ Բայց չէ որ դա հոբի էր այնուամենայնիվ եւ հիմնական մասնագիտություն չէր կարող։ Բայց ես չէի կարող մերժել մարդկանց, որովհետեւ արդեն ժամանակը լրացել է, չէին կարող նոր մարդ գտնել, այսպես նաեւ պատասխանատվության կոմպոնենտ կար, բայց բախտը այնպես դասավորվեց, որ 1 ամիս անց, ես ասացի, որ 1 ամիս հետո ես վերջացնում եմ իմ գաստրոլները եւ թատրոնը։ Ես եթե 1 ամիս հետո ձեզ հարմար կլինի, ես իրով պատրաստ եմ, այնպես ստացվեց, իմ բախտը կարելի ասել, այստեղ բախտս կարելի ասել բերեց, որ 1 ամիս հետո ինձ զանգեցին, ասացին, որ հաստիկը դեռ ակտուալ է, եթե ձեզ հետաքրքրում է, ես էլ Վազելով գնացի դիգրանջան։ Արդեն ճաշակել եք ծափարություններ, հանդիսատես եք, բեմի կարոտ էսպես արել եք եւ երջապես ընդունեցիք աշխատանքի առաջարկը։ Այո, մեծ սիրով եւ ոգեվորությամբ եւ աշխատեցի այնտեղ մոտ 1 տարի։ Իմ առաջին էսպես օֆիցիալ փորձներ կարելի ասել։ Լուրջ փորձ է, ասեմ։ Լուրջ փորձներ եւ նաեւ էսպես անընդհատ բարբերաբար անդրադառնում են երիտասարդներին, իրենց խորհրդներին եւ այլն։ Եվս մեկ բան ընդքովս անցա, որ կուզենամ շատ խորհրդամ երիտասարդներին։ Մի վախեցեք պատասխանատվությունից, որովհետև հաճախ երբ որ նոր անցնում ես աշխատանքի, քեզ թվում է, որ դու դա չես կարողանալ կամ միգուցե հմտությունները բավարար չեն, բայց ես միշտ վերցնում եմ այդ պատասխանատվությունը եւ այն էլ հայտնի ընկերությունում։ Այո։ Եվ պատվով տակից դուրս էի գալիս։ Կարևորը նաեւ ունենալ լավ մենտորներ աշխատանքի մեջ, իմ բախտը կարելի ասել եւս երկրորդ անգամ բախտս բերելա, որ տարբեր ժամանակահատվածներում, տարբեր կազմակերպություններում ես ունեցել եմ շատ լավ ճիշտ մենտորներ, որոնք որ կարողացել են ինձ փոխանցան իրենց գիտելիքները, փորձը, որը ես արդեն ադապտացրել եմ ինձ համար իմ բնավորությանը։ Կարող եք հակառակը լինել, կարող եք հայտնվել այն մի վայրում, որտեղ կլինեն խանգարողներ բարձրապես։ Դա եւս կարևոր փորձառություն է, ես իմ ուսանողներին ասում եմ, որ եթե ինչ-որ տեղ ես հայտնվում, որ քեզ դուր չի գալիս կամ դժգոհ ես, դա եւս կարևոր է, դա նշանակում է, որ դու հասկացել ես ինչու քեզ դուր չի գալիս։ Այսինքն դու գիտես, որ տվյալ կառույցը, տվյալ ֆորմատը կամ տվյալ մասնագիտությունը քո համար չի, դա շատ կարևոր է, հավասարազոր կարևոր է, ինչքան որ հասկանաս ինչն է քո համար կարևոր եւ դուր գալիս։ Կավախ կրկին աշխատանք գտնելու եւս մեկ անգամ եւ ասում ես ստիպված նուրը մունջ կտանեմ այդ ամենը, միայն թե աշխատանքը չկորցնեմ։ 7000 տարիքում չպետք է լինի տվյալ վախը, երևի թե մինչեւ 20
20 մի քանի տարեկան, կախված թե ում համար է տարիքի սանդղակը որն է, դու պետք է միայն փորձես, պետք է ընդունվես, դուրս գաս, նոր տեղեր փորձես, փոխես, այն դեպքում եթե քեզ դուր չի գալի, եթե դու գտելես քողին, քեզ դուր է գալիս, իհարկե կարող ես վաղ տարիքից էլ հենց այդ ուղով շարունակել, բայց եթե դուրը չի գալիս, երբեք պետք չի վախենալ, որովհետև ինչ ասի, օրինակ 30, 40, 50 տարեկան մարդը, ով որ գտնում է մի վայրում, որ իրեն դուր չի գալի, եթե չեք ուզում ավելի հասուն տարիքում անգլերենով մեն end up անել, հա, վերջացնել մի վայրում, որը որ քեզ ընդհանրապես դուր չի գալիս, ուրեմն պետք է 7000 տարիքում չվախենալ, պատասխանատվություն վերցնել, չգնալ գումարի հետևից ու անդադար ու անվերջ փորձել։ Ձեր պարագայում կարելի ասել, որ աշխատանքը ձեզ դուր եկավ այդ խոշոր ընկերությունում, հայտնվել եք հենց մարքեթինգի բաժնում, ձեր ուղղվածությամբ կրթությունը շարունակելով նաև կար համապատասխան աշխատանք, բայց ճանապարհը որոշ ժամանական ձեզ տարավ ոչ ավել ոչ պակաս հեռավոր Չինաստան և այն էլ մեկ այլ դաշտ, բժշկական ապավագրության դաշտ։ Այդ Տիգրանը, ձեր ասացի մեջ երևի թե մոտ 3-4 տարվա հատված կա, որը իմ կայացման մեջ շատ մեծ անդրադարձ ունեցա մինչև Չինաստան հասնելը, դա դեմ չեք այդ կտորինել անդրադառնանք, որտեղ կարելի ասել դա է եղել իմ կայացման ճանապարհը։ Երբ որ ես անցել եմ աշխատանքի մեկ այլ միջազգային կազմակերպությունում, որը որ ինձ հնարավորություն տվեց աշխատել միջազգային բրենդերի հետ։ Այո, ուզում հասկանալ, արդարացված էր այդ փոփոխությունը աշխատավայրի, ինչ դեր խնդիրը։ Միանշանակ։ Դուք չգալու խնդիր կար այդտեղ աշխատանքային, հա, մտնոլորտի, թե շարունակ աճելու, ինչ որ նոր բան ձգտելու, բացահայտելու խնդիրը ինչ դեր։ Ճիշտ է, խնդիրը աճելն ու զարգանալն էր, որովհետև ֆորմատային կազմակերպությունը լավն էր, միջազգային էր, բայց հնարավորությունները սահմանափակ էին, թիմը սահմանափակ էր եւ նաեւ գիտելիքները ձեռք բերելն էր սահմանափակ եւ ես ընտրեցի կարծեմ ել ավելի ցածր աշխատավարձով, եթե ես չեմ սխալվում, այդ միջազգային կազմակերպությունը, որտեղ որ ես հնարավորություն ունեի աշխատելու արդեն մարքեթինգային ռազմավարության հետ, ավելի խորացված գիտելիքներ ստանա եւ իհարկե այդ international touch-ը, հա, միջազգային պատուհանը, որ ինձ հնարավորություն էր տալիս աշխատել այլ երկրների հետ, այլ բրենդերի հետ, որոնք որ մենք միայն գովազդով ենք տեսնում այդ բրենդերը, օրինակ եթե թույլ կտակ ասեմ Danone-ը, հա, Activian յոգուրտները, իսկ այ դժվար չէ մեկ աշխատավարից մեկ այլ աշխատավար տեղափոխվելը։ Ի վերջո դժվարությամբ, հա, գտակ առաջինը եւ այսպես։ Կարծում եմ մանկությունս ինձ օգնել է, որպեսզի փոփոխությունները դժվար չտանեմ, որտեվ մենք այդ հատվածը մասին չանդարցանք, բայց ես 4 դասարան եմ փոխել դպրոցական տարիներին, 3 դպրոց, հա, 3 դպրոց, 4 դասարան։ Հորս աշխատանքի բերումով հաճախ տեղափոխվում ենք Ռուսաստան, տարբեր քաղաքներ եւ այլն, եւ ստիպված էի Չայնսի դպրոցից դուրս գալ, 1 տարի տեղափոխվել Մոսկվա, այնտեղ եմ սովորել մոտ 1 տարի, վերադարձել եմ գերմանական թեկումով այլ դպրոց եմ գնացել, հետո վերադարձել եմ Չայնսի դպրոց, բայց մեկ այլ դասարան։ Այսինքն ես այդ թինեյջերական տարիքում այդ փոփոխությունները ինքան շատ էր, իհարկե իր բարդություններով, իր դժվարություններով, բայց կյանքի հետ հարվածին ադապտացվելու, կարծես վակցինա ունեի կարծես։ Այո, կյանքը ինձ սովորացրել էր, որ շատ հեշտ է եւ հնարավոր է նոր մարդկանց միջավայրում ադապտացվել։ Ես ինքս էլ տեսակով շատ շփվող մարդ եմ եղել միշտ եւ հիմա էլ դա եւս ինձ օգնել է նոր միջավայրում հեշտ ադապտացվել։ Իհարկե իսկ այսօր խորհուրդ տալիս եք երիտասարդներին այլ չվախենալ համառորեն փոխել աշխատավայրերը, շատ կարճ ժամանակ անց որոշակի հաջողության հասնելով փոխել աշխատավայրը։ Դե փոխելը ինքնանպատակ չպետք է լինի, այսինքն եթե դու ինչ-որ միտեղ գտնվում ես եւ ունես զարգացման հնարավորություն, ունես լավ մենտորներ, աշխատանքը քեզ դուր է գալիս, այնպես չի, հա, որ պետք է զարթուցիչ այդ բուդիլնիկի զանգով, ուրեմն մի տարին լրացավ աշխատանքդ փոխես, եթե դու այդ ամեն ինչը ունես, ուրեմն պետք է մնալ եւ շարունակել զարգանալ։ Խոսքս վերաբերում է նրան, եթե դու դժգոհ ես ինչ-որ մի բանից եւ վստահ չես, որ տվյալ ուղղությունը կատեգորիան քեզ դուր է գալիս, այդ դեպքում միայն, այո, չպետք է վախենալ, պետք է դուխով փոխել, այո, հասկանալի է։ Շատ լավ, մենք ժամանակը քիչ է, ես տեսնում եմ, որ մենք չենք հասցնի ձեր երկացանկի բոլոր կատարումները լսենք, եթե դեմ չեք, ես նաև առաջարկում շարունակել մեր զրույցը եւ այնուամենայնիվ այ հեռավոր Չինաստան մեկնելը կարծում եմ եւս հեշտ որոշում չէր։ Այնուամենայնիվ դուք դա արեցիք եւ արդեն մեկ այլ ոլորտ ընտրեցիք, որը կապչի ունես էլ նաև նախորդ աշխատավայրերի հետ։ Ինչն էր պատճառը։ Չինաստան մեկնելուց պատճառը փոփոխությունների եւ ելի զարգանալու ձգտումներ, որովհետեւ Հայաստանում մի պահ եկավ, երբ որ մենք հենց մեր կազմակերպությունը զբաղված էր ռազմավարական մարքեթինգով, շատերը չէին հասկանում ռազմավարական մարքեթինգի իմաստը, էլի այսպես թրուցիկ ավելի տենց վիզուալ լուծումներ այն ուզում մարքեթինգի մեջ, ինձ դա դուր չէր գալիս։ Ես
da hajach orinaka berumem asmem vor portsume ich barsaguin matematika sovoretsnel endepkum yerfor bazum patkan aghusaka dar yevs chkiten ha mi poker et djvarutyun kar volortum yev yes voroshetsi vor gnam durs endegh portsam haskanam drsi shukayum vonts a hends տարածքում հա տեղում հասկանալու համար ուտրեցի կամենամեծ շուկաներից մեկ աշխարհի վեր կացա գնացի Չինաստան առանց որևիցե աշխատանքի առաջարկության առանց որևիցե հեռանկարի պրոստը պարզապես վեր կացա գնացի եւ տեղում սկսեցի դիմել տարբեր կազմակերպությունների այնպես չէ որ եթե շատ անկեղծ լինեմ հենց նպատակային ընտրել էի բժշկական ապահովագրության ոլորտը այնտեղից եղավ առաջարկը եւ ես համաձայնեցի ոլորտը էլի վաճառքներն ու մարքեթինգներ Քանի որ վաճառքները եւ մարքեթինգը միշտ այսպես իրար հետ համահունչ պիտի գտնեն, այս զուգահեռ են գնում, այդ փորձը եւս շատ կարեւոր էր եւ ճիշտ ասած չեմ հիշում ով է այս ֆրազան ասել, հետաքրքիր եւ ծիծաղալու մի բան ասել բժշկական ապահովագրության մասին, ասում եմ, եթե դու կյանքում կարաս բժշկական ապահովագրություն վաճառես, ուրեմն դու այս կյանքում կարող ես վաճառել յուրաքանչյուր բան, որտեղ դու փաստացի մարդուն վաճառում ես գումարով մի հատ ծառայություն, որ ինքը հույս ունի, որ չի օգտվի, այսինքն չի վատանա, սրտի խնդիր չի ունենա կամ առողջական այլ խնդիր, բայց ինքը պիտի դրա համար վճարի։ Այսինքն վճարումը մի բանի համար, որ ուզում է չօգտագործել երբեք։ Դա եւս շատ կարևոր փորձառություն եղավ, որը հիմա արդեն իմ կազմակերպության մեջ կարողանում եմ կիրառել վաճառքային հմտություններ, զուգահեռ մարքեթինգին, այնչուր կոմերցիոն կտորադառնում եսպես։ Ռոզա, մեծ հաշվով այ մարքեթինգ ինչ եթե փորձեք մեկ նախադասությամբ ձևակերպել մարտով, հա, այսպես քաջատեղյակ է եւ այստեղի շուկայից նաեւ արդեն առաջացել աշխատելու աշխարհի հա մեծագույն շուկաներից մեկում չինական շուկայում, ինչ է մեծ հաշվով այդ մարքեթինգ ասվածը։ Փորձեմ ասած նկարագրով հանդես գալ, պարզ տարբերակը, ես միշտ խոսում եմ պարզ, նույնիսկ ուսանողներից հետ, ես միշտ ասում եմ, որ մարքեթինգը դա հնարավորություն է կոմունիկացիոն ուղիների ստեղծումը, որը քեզ հնարավորություն է տալիս վաճառել քո ապրանքը մաքսիմալ մեծ քանակությամբ, մաքսիմալ շատ մարդկանց, մաքսիմալ հաճախ, մաքսիմալ էֆեկտիվ։ Այսինքն մարքեթինգը պետք է օգնի վաճառել ապրանքը, հա, մոնետիզացնել, ոնց որ եկանք հաղորդման սկզբին հասանք։ Պետք է մարքեթինգը բերի գումար կազմակերպություն։ Բիզնեսը գումարի մասին է։ Բիզնեսը փոփուշ գովազդների մասին չի, սիրուն վիզուալների մասին չի։ Այսինքն այդ փոփուշ ու սիրուն վիզուալները եթե վաճառում են, սիրով, բայց պարզապես ինքնանպատակ ինչ-որ գովազդներ նկարել ու սիրուն վիզուալներ ստանալը, դա դեռ ոչինչ չի նշանակում, նույնիսկ նմանատիպ տարբեր օրինակներ եմ ես բերում հաճախ մեր թիմում ուսանողներիս, մենք նայում ենք գովազդներ, որոնք որ շահել են տարբեր մրցանակներ գովազդային ոլորտում, բայց վաճառքային տեսանկյունից որևիցե փոփոխություն չեն բերել կազմակերպությունը։ Ընդհանրապես ունեն հա դիտողականություն համացանցում։ Կրեատիվ, այս բառն էլ է շատ պոպուլյար դառնում։ Կրեատիվ գովազդներ են, կրեատիվ լուծումներ են, բայց երբ որ օրինակ գովազդից հետո հաճախորդներին այսպես փոքրիկ հարցումներ են անցկացրել, մարդիկ նույնիսկ չեն հիշել ինչ բրենդի մասն է տվել գովազդը, հա։ Բայց գովազդի հա գունային գաման հիշել են այնուամենայնիվ, այ կար այսպիսի գովազդ, այսպիսի գույներ օգտագործված։ Հա, մենք նաև մասնագիտական տեսանկյունից դիզայներների հետ երբ որ զրուցում ենք, ալի հաջող կարող ինչ-որ բան ստանանք, որ շատ կրեատիվ է եւ այլն, բայց եթե դա կոմերցիոն չի եւ մենք չենք կարող դա վաճառել, դա պետք է գնա որևիցե թանգարան կամ ինչ-որ արտ գալերեա եւ այլն։ Մարքեթինգում վիզուալը, կոմունիկացիան, կոնտենտը ինքը պետք է վաճառի։ Հակառակ դեպքում անիմաստ է։ Ձեր ոլորտում հաջողության ինչպես հասնել եւ ինչ այն ձեզ համար։ Հաջողությունը կարծում եմ իմ համար դա ճանապարհն է։ Ճանապարհը դեպի անվերջ զարգացում, որտեղ իմ կարծիքով կյանքի իմաստը մարդու դա զարգացումն է, հասնել իր բարձրագույն պոտենցիալին եւ աշխատանքի մեջ եւս հաջողություն տերմինը, որը սահմանել են որպես սանդղակ, դա ճանապարհն է դեպի զարգացում, որը բնականաբար քեզ բերում է եկամուտ, հա, գումար, որը քեզ հնարավորություն է տալիս քո ապրելու որակը բարձրացնել։ Դե կան ոլորտներ, որտեղ կան մրցանակներ, չգիտեմ, կոչումներ, գիտական աստիճաններ, ձեր ոլորտում այդ ամենը ինչպես չափել։ Մեր ոլորտում դա քո դրամապանակի պարունակությունն է, կարծում եմ, դա քո բավարարված եւ գոհ թիմնա, թիմնա նաեւ, որովհետեւ դու չես անում մի բան միայն քո համար, եթե դու չես կարող քո աշխատանքով նաեւ օգտակար լինել քո թիմակիցներին, քո շրջապատին եւ ինչ-որ դրական փոփոխություն ունենալ, իմ կարծիքով համենայն դեպս դա իմ
business-ը իմ մոտեցումը չի։ Ճիշտ է, մենք կոմերցիոն ենք, մենք բարեգործական հիմնադրամ չենք, բայց միևնույնն է, յուրաքանչյուր աշխատանք, որ մենք անում ենք, որովիցե առումով դրական փոփոխություն է մտցնում թե աշխատաշուկայում, թե թիմի տեսանկյունից, հա, որտեղ մարդիկ զարգանում են, սովորում են, ինչի՞ չէ, իրենք են գումար եւ եկամուտ աշխատում, այսինքն իմ համար հաջողությունը նաեւ ես թիմի արկայությունն է, որպեսզի դու տեսնես այն մարդկանց, ովքեր որ ուզում են գալ աշխատանքի, ոչ թե դա անում են պարտադրված, այդ են ստիպված, որովհետեւ ինչ որ գումարային կարիքներ ունեն, հա։ Հաջողություններ եմ ուզում ախտել ձեզ նաև ձեր աշխատանքում։ Հաջողության նոտաներ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։